Մենք թիրախավորում ենք 52 խոշորացված համայնքները, որով միջև այսօր խոշորացվել են արդեն համայնքների Հայաստանում։ Ինքը ուղղված է համայնքներում կարողությունների զարգացմանը, մի կողմից տեղական իշխանություններին մարդակենտրոն ծրագրեր իրականացնելու և բնակչությանը մասնակից դարձնելու, մյուս կողմից հենց բնակիչներին ակտիվ ընդգրկվելու համայնքային կյանքում և ընդգրկվելով տնտեսական զարգացման տանել, որը առաջերտին պետք է տուրիզմի և բացօթյա ժամանցների նվիրված լինի։ Փորձելու ենք մի փոքր վերապատրաստման դասընթացներ անենք, իրենց սովորացնենք, թե հատկապես ինչին ուշադրություն դարձնեն, ինչպես բացահայտեն են ռեսուրսները, որոնք առկա են համայնքում, և ինչպես համայնքին նոր շունչ, նոր մոտեցումներ տալ իրենց խնդիրները լուծելու համար։ Աջակցություն լինելու է, ունենք երեք մակարդակում աջակցություն, առաջինը, ինչպես ներկայացվեց, դա քաղաքացիների բյուջե կոչվածն է, որը համայնքի բյուջեին որոշակի գումար է սահմանվելու, որ բնակիչները իրենց կարիքներից դրդված, իրենց գաղափարներից դրդված կարողանան դիմեն տեղական իշխանություններին ֆինանսավորում ստանալու համար։ Ունենալու ենք միջհամայնքային մակարդակում խոսելով համայնքների համագործակցությունը տուրիզմի ոլորտում, և երրորդը, ինչպես նշվեց, դա ցուցադրական ծրագրերն են, որոնք մի փոքր ավելի մեծ են գումարներով, մոտ 60,000 եվրո, և ուղղված են ունենալու Հայաստանում նոր գաղափարներին, նոր ժամանցային վայրերի, նոր տուրիզմի տեսակների հայտնաբերումն ու իրականացմանը։ Ուզում են տեսնել մի գաղափար, որը դեռ Հայաստան չի իրականացվել, ուզում են տեսնել այդ գաղափարի իրականացման նորարարական մեթոդ, ուզում են տեսնել, որ այդ գաղափարը աշխատում է այն համայնքներում, որը այլ միջոց չունի։